Ողջունում ձեզներ Հիսուս Քրիստոսյանով, ես Արտունավ Ստեփանյան ծառայություն Սանսկաստան Մասպայն Յարոսլավլում։ Նախոսքը, որով ուզում այսօր կիսվեմ քեզ գրված Մարկոս Ավետարանի մեջ, ու հավատա, որ ես Ավետարանի խոսքը մեզ այսօրին շատ պետք կքար։ Խոսքը Մարկոս 10-րդ գլուխ, 17-րդ խոսքից է։ Այնտեղից ճանապարհ գնալիս մեկը վազելով եկավ ծնր վերա նրան, հարցնում եւ ասում էր. «Բարի վարդապետ, ինչ գործ այն, որ հավիտենական կյանքը առանգեմ»։ Կարծում եմ, թե բոլոր ժամանակների հարցերից է. «Ո՞նց անենք, որ կյանքից հետո, ո՞նց անենք, որ հետո լավ լինի, ո՞նց անենք, որ ամենավերջում լավ լինի»։ Կարծեմ ինքը այդ դասի, հա, այդ ժանրի հարցերից է, որը որ այստեղ տալիս է մարդը։ Իհարկե մենք պետք է նույնպես նկատենք, որ շատ ճիշտ մոտեցում ունեցավ։ Երիտասարդը գեղեցիկ էր եւ այլն, ինքը մոտեցավ ու ճիշտ մոտեցավ, ծուներ դրեց, ճիշտ դիմելաձև ուներ։ Այս ամենի չէ նույնպես շատ կարծում եմ, որ կարևոր է։ Երբ ամեն կաստացի շունչը ստաց վերջնակում կարդանք ու գիտես, այնքան կարևոր է, որ մենք հենց ճիշտ սրտով, հենց ճիշտ մոտեցում ունենանք, տենանք, որտեղ ես հավատում եմ, որ աստվածաշունչը դա ճիշտ խոսքն է, ուղված ինձ եւ ձեզ։ Ես հավատում եմ իրականում։ Ես հավատում եմ, որ աստծո խոսքը կարդալուց աստծո խոսքը խոսում է մեզ, անկախ նրանից ինչ իրավիճակում են գտնվում, եթե խոսք ունենք, այդ խոսքը մենք կարդանք, այդ խոսքը մենք վերցնենք, այդ խոսքը դնենք մեր սրտի մեջ, ինքը բացառապես օգտատարում է եւ ոչ հակառակը։ Շարունակությունն եմ ուզում, որպեսզի մենք այնպես կարդանք, ասում է հետեւյալը. Հիսուսն էլ նրան ասեց. «Ինչու ես ինձ բարի ասում, ոչ որ բարի չկա, բայց միայն մեկը Աստված»։ Գիտես, միայն այս խոսքի վրա կարելի ժամեր միայն խոսել Աստծո բարության մասին, որովհետև մենք նայում ենք, որ Աստծո մեծությունը մենք բաներ կզգում ենք, բաներ կհավատում ենք, բաներ կշոշափել ենք, բաներ կանգամ չենք հասկանում, բայց գիտես, այդ ամեն ինչի հետևը կանգնածանա, որ բարի է։ Հիսուսը ինքը բարձրացանեց ասելով, որ բարի է միայն Աստված։ Ինքան ուժեղ խոսքեր ասում, այսինքն Աստծո ցանյան բարիություն չկա։ Մենք լսենք, չէ՞ մարդը բարի էր, բա ուր գնաց, թույլ ասեմ, ես չգիտեմ ինչքան բարի էր, մարդ կարա բարի գործեր անի, բայց ինքը բարի չլինի։ Սա ուրիշ թեմա է, ես հավատում տիրոջ օգնության մեջ ժամանակ կունենանք այդ մասին, հնարավոր է նույնպես խոսանք, հա, ես հասկանում եմ, որ ես հիմա հարց եմ բարձրացնում, որ կարող եք ոմդ բարձրանալ, բայց արդյոք որքան ա դա ճիշտ, որքան ճիշտ չի, մեծ սիրով քո հարցերին կփորձեմ պատասխանեմ, եթե դեր դա հնարավորություն, բայց ասեմ, որ Հիսուսը ուղղակի լինելով Տեր, Տերերի արքա, արքաների, լինելով Ալֆա եւ Օմեգա, լինելով Սկիզբ եւ Վերջ, ինքը լինելով ճարտարապետ, լինելով Աստված, լինելով մարդու որդի, լինելով մեկը, որ կյանք գին վճարեց մեր բոլորի համար, ասեց բարին միայն, այլ կերպ ասած, բացառապես Աստվածը։ Սա կարևոր բան է, ես մտածում եմ։ Գնացինք իրարետելի առաջ Աստվածաշունչը ընթերցանության մեջ, ու ինքը մեզ այստեղ տեսնենք ինչ է ասում։ Պատվիրակները գիտես, մի անգամից ասում ենք բոլոր մեր բոլոր սկողմից ընդունված պատվիրաններին, այ 10 պատվիրաններ դրանց առաջավելի պատվիրաններ կան, հետո 10 պատվիրաններ, հետո մենք գիտենք, որ պատվիրաններն ավ քչացավ, ոչ թե քչացավ, այլ դասը ամբողջացավ։ Դիկանք ասանք այն պատվիրաններ, որ ասում են Սիրիկո Տեր, ասում ամբողջ սրտով, ամբողջ հոգով, ամբողջ մտքով, հա, հետո ասում են Սիրիկո Մեր Ձավուրին, կոնցիպես։ Հիսուսը վերեց այս երկու բանը տվե, բայց այստեղ Հիսուս Քրիստոսը դեռ դրան չի, դրա մասին չի խոսում, ինքը տալիս է մեզ այն ամենը, ինչը որ միջև այդ մենք գիտենք, ու ինքը խոսում է այսպիսի խոսքեր ասելով հետևյալ կերպով. «Պատվիրանները գիտես, մի շնար, մի սպանիր, մի գողանար, մի սուտ վկայիր, մի զրկիր, քո հորն ու մորը պատվիր»։ Նայ պատասխանեց նրան եւ ասեց. «Վարդապետ, այդ ամենը իմ երեխայությունից պահել եմ»։ Հիսուսը նրան մտիկ տվավ, նրան սիրեց եւ ասեց նրան. «Մի բան ապակասում քեզ, գնա ինչ որ ունես, ծախիր աղքատներին դու ու գանց կունենաս երկնքում ու խաչ առած եկ իմ հետևից»։ Նայ այս խոստի համար դժվարացած գնաց տրտմած, որովհետեւ շատ ինչքի տեր էր։ Եվ Հիսուսը շուրջը նայելով ասեց իր աշակերտներին. «Ինչքան դժվար է, որ հարստություն ունեցողները Աստծո արքայությունը մտնեն»։ Ես չավարտեցի ու չեմ կարծում, որ ավարտվում այստեղ առակը, բայց ցույց տուր ասեմ, մի փոքրիկ ամփոփենք այստեղ ինչ կատարվեց։ Կատարվեց հետևյալը. երիտասարդը ասեց ով է ինքը։ Երիտասարդը ներկայացրեց իր տեսակը, իր հավատամքը, իր համոզմունքները։ Գիտես, Հիսուսը չասեց դու որևէ մեկում սուտ ասացիր։ Եթե սուտ ասել, ես հավատում եմ, Հիսուսը կասեր, այստեղ դու սոտեցիր։ Չէ, ինքը ամբողջությամբ անկեղծորեն պատասխանել, ու Աստվածաշունչը մեզ հուշում է, որ Հիսուսը սիրեց նրան,
Սա շատ կարևոր բան է։ Այդ կերպ ասած մի, ոնց ասեմ, մի քիչ է պակաս, հա, մի փոքր բան է պակաս, մի փոքր բան կա, ինքը լիքը լավ բաներ ունի, ինքը բավականին լավ բաներ ունի, համեմատաբար շատ շատերի, ինքը շատ ավելի բարձր, շատ ավելի խոնար, շատ ավելի ճիշտ, մեկն է, որ կարելի ասել, ուղի լավ է, ճիշտ է ինքն է, բայց Հիսուսը ոչ միայն սիրեց նրան, այլ նույնպես ուրիշ մի բան ասեց։ Հիսուսը կարողանում է տեսնել այն, ինչ որ մենք շատերս չենք կարողանում տեսնել։ Հիսուսը կարա տեսնել քո ներսն ու իմ ներսը հենց այս պահին։ Գիտես, երբ որ ես կարդում եմ այս առակը, այս պատմությունը, իմ մեջ մի բան անում ու իմ համար մի անգամից հարցը առաջանում, իսկ իմ ներսում որն է Տեր, որ դու պիտի ասես։ Ես մտածում սա շատ կարևոր հարց է, իսկ ինձ ինչ կասես Տեր։ Ես չեմ ասել, ես արել եմ, այն արել եմ, այն արել եմ, որովհետև այն ինչ որ արել եմ ու չեմ արել, դու գիտես Տեր։ Ու հիմա հարց, իսկ ինչն է, որ ինձ է խանգարում քո հետևից գալու համար։ Ինչն է, որ դու կուզես, որպեսզի ես հաջորդ փուլի մեջ մտնելու համար, հոգևոր ավելի բարձանալու համար, կամ եկ ուրիշ մի բանի մեջ ավելի առաջանալու համար, մի բան, որը որ խանգարում է, որը որ հնարավոր է անգամ ես չգիտեմ։ Հարցը այստեղ է դրված, ես մտածում եմ, ու այստեղ մենք տեսնում ենք երիտասարդն ինքը սերիոզ հետ ասած, մեկ բան է քեզ խանգարում, այն ինչ որ ունես ծախել, դու աղքատներին արի իմ հետևից։ Գիտես, մի անգամից հարցը առաջանում Հիսուս, գուցե շատ դժվար բանի կար, արդյոք ինքը գիտեր, որ ինքը կախվածություն ունի ինչ որի բանից, չգիտեմ, գուցե այո։ Արդյոք ինքը չգիտեր, գուցե ինքը անգիտակցաբար էր անում դա, դու դրա ասել նույնպես, չգիտեմ։ Եթե գիտեր, նշանակում է ինքը վիճ ուներ իր հետ, ինքը կրվում էր այդ ամենի համար, ինքը չէր եկել ուղղակի Հիսուսից լայք ստանալու համար, որ Հիսուս լավ է, չէ՞ այդ ամեն ինչը, որ ես ունեմ, չէ, ինքը դրա համար չէր եկել, ինքը եկավ ասում էր, ինչ անեմ, որ արքայությունը քո ժառանգեմ, ինչ անեմ, որ քո հետ լինեմ, կյանքս, ես ու հաջորդը, ամբողջ կյանքը, որպեսզի նվիրված լինի քեզ, ինքը լավ հարց տվեց, դու լսեցիր այդ հարցը, ու Հիսուսն էլ ասում է, ինչ պետք է անես, որպեսզի այդ կյանքը ունենաս, ինքը չի ասում որևէ բան, ինքը ասում ամբողջը, ինքը ասում ամբողջը պիտի տաս, ինքը ասում դու քո ներսում պետք է քո հույսը ես ըլեմ, քո հույսը պետք է չլինի քո դիրքը, քո հույսը պետք է չլինի քո արժանիքները, քո հույսը պետք է չլինի քո ձեռբերումները, քո հույսը պետք է չլինի քո ֆինանսները, քո հույսը պետք է ես լինեմ, ասում է Աստված, ես չգիտեմ, ինքը գիտեր թե չգիտեր այդ մասին, բայց Հիսուսը հենց այդ է ուղարկում այդ մարդուն երիտասարդը, լսի, ես ուզում եմ քո հույսը լինեմ, ես ուզում քո ալֆան ու քո օմեգան լինեմ, ես ուզում քո սկիզբն ու ավարտը, ես ուզում քո էության մեջը լինեմ, ես ուզում քո կյանքը ինձանով ամփոփված լինի, ես ուզում քո շուրթերով խոսամ, ես ուզում քո աչքերով նայեմ, ես ուզում քո ձեռքերով շոշափեմ, ես ուզում քո սրտով զգամ, այդ էր ասում Հիսուսը նրան, որովհետև ինքը չասեց սխալ բան երիտասարդը, ու Հիսուսը իրականում սիրեց, դու գիտես Հիսուսը խնդիր չուներ լրացուցիչ ինչ-որ շողոքորթական խոսքեր ասելու համար, ինքը այո և ոչ ասել գիտի, ինքը կարող է և ոչ ասի և այո ասի, անկախ նրանից ինչ բարձրության ու ինչ աստիճանի մարդ է իր առաջ կանգնած է, ու ես մտածում դու ու ես բացառություն չէ, եթե մենք նպատակ ունենք ավելի խորը գնալու համար, եթե մենք նպատակ ունենք ավելի ճանաչելու համար, ավելի նվիրվելու համար, ապա այս խոսքը ինձ ու քեզ վերաբերվում է, ես հավատում եմ, դեստեղ ինքը ինձ ու քեզ հենց ես է ասում, ասում է, ինչ ունես վաճառիր, բաժանիր աղքատներին, ու վերցրու քո խաչը, ու հետևիր ինձ, դե ժամանակ բաժիկ կունենաս, թե դուր ասեմ, աշակերտները, որը տեղ են, դրանց հետո լսեցին Հիսուսի խոսքը, որը որ բարձրաձայնեց Հիսուսը, ու մտածում էին, եթե մենք հետ մեզանից շատերն էին երևի կարողանա մենք հետ մտածել, Հիսուսը շուրջը նայելով ասեց իր աշակերտին, ինչքան դժվար է, որ հարստություն ունեցողներն Աստծո արքայությունը մտնեն, ֆիլտուր ասեմ, հարստությունը դա միայն ֆինանսը չի, հարստությունը կարա լինի քո տաղանդերը, քո շրջապատը, քո բարեկամները, քո ընկերները, հարստություն կարա լինի այն ժառանգությունը, որ դու ստացել, հարստություն կարա լինի այն, ինչ որ դու աշխատել, փորել, սարքել, բերել ես, ասես մի մակարդակի, ու հիմա ինքը բարձանում, բարձան մեծ հավաքում, մեծ բաներ ես հավաքում դու տեղ, դու դառնում ես պապուլյար, դու դառնում ես ընդունված մեկը,
Քեզ բոլորը արդեն դուքով են դիմում, պարոնով են քեզ դիմում, ու գիտես դու արդեն քեզանից ինչ-որ մեկն ես ներկաստով, երեք առաջին օրը հնարավոր է ոչ մեկ էր, բայց այսօր քո քրտինքի հաշվին, քո արդար քրտինքի հաշվին, դու հասել ես, դու բարձացել ես, դու եկել ես միտեղ, ու այսօր ասաց քեզ ինքը ուղղակի խոսք ասաց, մա ծախեդ ամեն ինչը, դուր էդ ամեն ինչը, բաշխեդ ամեն ինչը, դուր ում, դուր կարիքավորներին, դուր աղքատներին, դուր նրանց, որ դրա կարիքը ունեն, դուր նրանց, նրանց դա ավելի շատ պետք է, իսկ ինքը ներծրու քո խաչը. Աշակերտները լսեցին ու շատ մեծ զարմանք վերապրեցին, գիտես ինչի որովհետև մտածում են, ով կարա այդ ժամանակ հետևի իրան, ով կարա հետևի իրան, ու գիտես շատ ուժեղ այս խոսքը, 24-րդ խոսքը, աշակերտները զարմանում էին, դու կարես պատկերացնել զարմացած հայացքը Պետրոսի, իսկ Հովհաննեսի, իսկ Թադեոսի, Բարթողիմեոսի, ում զարմացած հայացքը կարող ես պատկերացնել. Այս մարդիկ են, որ բաներ էին թողել Հիսուսի հետևից գնալով, որովհետև Հիսուսը շատ միշտ վարդապետների ուսուցիչների նման չէր, ասում են չքավորություն, աղքատություն, ձեզ հարցուտը չի գալի, ձեզ գեղեցիկ հատնվել չի գալի, լավ մեքենաներ ունենալ չի գալի, լավ տուն ունենալ չի գալի, Հիսուսը այդպիսի բաներ չէր սովորեցնում. Նրա համար դա նույնպես արգումենտներից մեկն էր, հավանական է, որ իրանք հետևում էին Հիսուսին, չնայած ես հավատում, որ կա արգումենտների արգումենտը, այն սրբությունը, այն քաղցությունը, այն ճշմարտությունը, որ իրանք տեսնեն բացառապես Հիսուսի մեջ. Ու գիտես, հետաքրքիր է, որ նա, որ այդ հարցերը առաջացավ, ես դու զարմանք, դու ասում ես, ես երևի չեմ զարմանա, այո, դու կարտացել ես այս խոսքը, հնարավոր է չզարմանաս, բայց գիտես, կա Սատանա, որ հապեպայա, կա Սատանա, որ շատ մարդկանց հենց ստեղից կանգնացնում, ասում ինչքան կա հերիքը, լսել ես այդպիսի բան, ավելի շատ մի խորացի հերիքը, էլ մի խորացի հերիքը, դրանց առաջ մի գնա հերիքը, լսիր թանկագին ես, հենց այստեղ կարևոր մի բանի մասին ենք խոսում, երիտասարդը ուներ անցած բաներ, երիտասարդը ուներ ինքիսի բաներ, որ շատերը չունեին, աշակերտները տեսան են, դա ամեն ինչը Հիսուսը սիրեց, որ Հիսուսը դրանց առաջ մի հատ նոր փուլ, մի հատ նոր առաջարկ արեց, որ ամեն մեկի, որ այդ առաջարկը չէր արված, հնարավոր է նա կարող էր առաքյալներից մեկը դառնալ, հետագայում ես չգիտեմ, բայց խնդիրներ է, որ առաջարկը արվեց Հիսուսի կողմից, ինչ առաջարկ այսօր քեզ անում Հիսուսը, մտածիր այդ մասին, ու քանի դեռ այդպես զարմացած մտածում ես Հիսուսին հետևեմ, թե չէ, արժե ավելի առաջ գնամ, թե ինչ կա բավականը, Փառք Աստծո եղածի համար, շնորհակալ եմ Տեր ջան, հա, մտավորապես, Հիսուսը, որպեսզի հարատեր, որպեսզի մեր զարմանքին սենց շնչառություն, հա, ավելացներ, ինչ արեց, շարունակեց խոսքը և ասեց 24-րդ խոսքը և ասեց, Եվ աշակերտներ զարմանում էին նրա խոսքերի վրա, բայց Հիսուսը դարձավ պատասխանեց և ասեց նրանց. Որցակներ, որքան դժվար է, որ հարստության վրա ուսացողները Աստծո արքայությունը պնդեն։ Այսպես դերեց գցեց տեղը Հիսուսը։ Որքան դժվար է, որ հարստության վրա ուսացողները, որքան դժվար է, Հիսուսը բերեց ասեց սիրելիներ, ունես ձեռբերումներ, հրաշալի եմ, ես ուրախ եմ, գիտես ով ես նա։ Ես, որովհետև շինարարը իզուր աշխատում, եթե դերը չշինի այդ տունը, որովհետև պահապանը գիշերվա անքրում իզուր ամենում, եթե դերը չի պահպանում այդ տունը, տեղին անում այդ ամեն ինչ, ինքնա ինձ ու կես տվել այդ ամենը, բայց ինքը երբեք չի ուզում, որ մեր սիրտը կամ մեր հույսը լինի դրա վրա։ Դրա համար ես ու դու պետք է այնքան ուշադրի լինենք, որ հանկարծ չստացվի մեզ, որ այդ կպչում մտքերը գնում ենք, չհասկանանք, որ հանկարծ սեփականացնենք մեզ, ասենք, ահա Հիսուս, բայց աղոթքսը առաստված, որ մենք երբեք չունենանք այս աշխարհում որևէ բան, ինչ ինքը կպնենք, անենց կպնենք, որը որ թույլ չի տա վստահենք Աստծո։ Հավատը ամենածանր ու ամենադժվար վիճակները, հավատը ամենափառահեղ, ամենագլխապտույտ առաջացնող այդ մեծ հաղթանակները, որը որ քո կյանքում կա, այդ ամեն ինչի մեջ տեղը կա, այդ ամեն ինչի մեջ տեղը կա, ու ինքը միջավ այսօր նույնն է, ինքը չի ուզում մեր հույսը դնել որևէ մի բանի վրա, լինի դա առարկայական, թե շնչավոր ինչ-որ մի բան, լինի դա մածերիա, թե թույլ դրասեն, ինքը ուզում է, որ ես ու մեր հույսը ամբողջովին իր վրա դնենք, ու ինչ որ ինքը ասում, մենք անենք դա, անենք սիրով, անենք հավատարմությամբ, անենք հուժարությամբ,
ինչո՞ւ մի բանը, եթե դժվար է մեզ համար, ասենք Հիսուս ինձ համար ոնցոր դժվարացել է, բայց շնորհակալություն ուտում ես ասի, որովհետև դու չես ուզում, որ սրա պատճառով ես կորցնեմ այն, ինչը որ ինձ սպասում է, ուրեմն ես ահաւթում եմ քեզ հետ միասին, սիրելի Տեր Հիսուս, նորից ու նորից ես այսօր իմ սիրտը բացում եմ քո առաջ ու խնդրում եմ քեզ արի իմ կյանքի մեջ, արի իմ կյանքի մեջ ու թույլ չտաս որևէ սեղան, թույլ չտաս որևէ բարձրավանդակ, թույլ չտաս, թույլ չտաս որևէ սուր բան, որ բղծավի իմ կյանքում, թույլ չտաս Տեր Աստված որևէ բարձրություն իմ կյանքում, թա որ իմ կյանքի միակ բարձրությունը դու լինես, թա որ իմ կյանքի միակ վեմը դու լինես, թա որ իմ կյանքը ամբողջությամբ պատկանա քեզ, աղոթում եմ Տեր Աստված, ու ասում շնորհակալություն քեզ այն արժեքների համար, որ դու բերել ես իմ կյանքի մեջ, այն տաղանների, այն շնորհների համար, այն ճիշտ բնավորության համար, որ դու դրել ես իմ կյանքում, այն որ մշակվել է իմ կյանքում, շնորհակալություն քեզ բոլոր այն արժեքների համար, որ մայրական կաթով եմ ստացել Տեր Աստված, շնորհակալություն, շնորհակալություն այն ժողովրդի համար Տեր Աստված, ու միջոցով Տեր Աստված դու կերտել ես, սարքել ես այն դպրոցի համար, այն փողոցի համար Տեր Աստված, այն եկեղեցու համար, այն ուսմունքների համար, այն ուսուցիչների համար, ովքեր խոսել են, ովքեր ու միջոցով կերտվել են կյանքը Տեր Աստված, բայց այդ ամենից առավել ես ուզում նորից ու նորից իմ սրտի խոնարհությունը, իմ սրտի հեզությունը բերել քո առաջ ու ասել, իմ կյանքը կախված է բաց առավես քեզանից, ես ուզում եմ, որ դու իմ հույսի Աստվածը լինես, որտեղ որ հույս չկա, ատեղ դու ես ու իմ հույսը քեզանից է կախված, որտեղ որ հավատքս է ավարտված, իսկ ահաղաք եմ ու քո հաղուդու քո հավատքը կբերես իմ սրտի մեջ, որտեղ որ սերս է նվազած կամ փչանալու, կորսվելու ենթակա, դու կգաս ու դու կօգնես, կվերականգնես իմ սերը, սիրում եմ քեզ Տեր, եղիր իմ կյանքի Տերը, եղիր իմ ընտանիքի կյանքի Տերը, վստահ եմ, որ դու ավելի լավ կպահպանես ու կորտես ինձ ու իմ ընտանիքին, ու իմ հարազատներին, ու իմ երկիրը, ու իմ եկեղեցին, քան ես, դրա համար ամբողջությամբ հանձնվում եմ քո սուրբ ձեռքերի մեջ, սիրում եմ քեզ Տերս, Ալելույա, Ամեն.